Kartu Jgupis Akhalim Martvelis pirveli samushao dghe problemebit daiqo. Dilidan Kartu Bankshi satsaps veraghben akhali khelmzvanelobis danishmnis shemdeg tanamshomlebis samushao rejimis darghvasa da jgupshi sheknil problemebze saubroben. Sasamartlos mier danishnuli droebiti martveli Vladimir Ugulovaki akhla danishnuli martveli gundis tsevrebs khdeba. Gvantsa Papavadze imqopeba Kartushi da mas akhla chven pirdaper etershi chartobt Gvantsa upro konkretulad ra problemebi ari shekneli bankshi da ratsa tskhadebs akhali martveli Ugulova. Ախլադանիշնուլի ուլեբիթի մարդվոլի ամծոտապշի կարտուջ գուպիս ախլադանիշնուլի մարդվոլի գունդից արովսադա կարտուջ գուպշի շեմավալի կոմպանիևիս տանամ շոմլեմ ստտաբարոգոլց Վլադիմեր ուգուլովը չվեն տան սավոբաշի Ավրոպիս մինավոպիշ է սաղապ կերծո դեսենի արյան թալատ Վլադիմեր Ուգուլովը ասև է իրակլի զարկու ադարոյին ծացիաշվելի։ Մարդելի գունդի շեիցովա է արիս չոլուրի սամուչով ռեջիմ մին է գացտովատ Սատախտիսին կարտու ջգուպշի մավիտա կարտու բանքիս ուսապ թովիսը դա ադմինիստացիս դեպարտամետիս խոպիլի դիրեկտորի միսի գանցխադաբիտ մարդվոլի գունդիս կարտավիս ուպլեբա մողտա գողգարի աղսնական մարդաբիս կարեշը Ալբատ սեցած սրոլի առախից ռոմելից բանքիս բանանսի արիսկուրի միարվից է խլես ախալի շեմ ատգենովա շեմ նեկր ասի զավս, շեմ խտա ախալգազ դա մամակաց ռոմելած միտխրարով թուրմը չեմ սատգիրզի ադանիշնուրի դա, այխլ Ձալիան աչպոտեմուլեմի, մոյի պանես տելեկամերեմի դա մեորը սարտուզ է շեկրիպես թանամշնոմլեմի ունդոդա չած էրով թիտքոս խելապերի իգզիադա թանամշնոմլեմ ամաս գագեմի չեղթնեն, թանամշնոմլեմ ամատ արմու ուսմին ես. Հանեմ, չոմ սակալակո սացամանդոս գազաց խոտելովի տաղսումլեմիս էրոնուլի բիուրը շուամ գոմովի սապուծոլզը պրոգրես բանքիս ոզտավորի պրոցենտիս ադակ հարտուջկուպիս ասի պրոցենտիս ակցիավիս մխոբելի գուշին Վլադիմեր Ուգուլովա գաղտա Մադլովդ կարտուդան գվանցա պապավազը սաղբրով դա պիրդապեր էթերշի։ Նոդար ջավախիշուլի դա կարտուջ գուպիս մտելի դիրեկտորատ է գուշին գույան սաղամոս դա իտխովես ջավախիշուլ մա պոստի սաշոլեբի չէ իտվորոմ սամերոս ապջոս միլիոնիանի ճարի միսի ամողեվա իկնեբա, թումցե ջերուցնովիա, ռոդեմ դե դարչեպա ուգուլովադը միսի ախալի գունդի կարտուջ գուպշի։